ինչ ելի հերոստատի տողներ շատ սիրելի օրվա հոբելյարը Մայրանուշ Գրիգորյանը տաղավարում է բարի լույս տիկին Մայրանուշ շնորհավորում ենք շնորհավորում ենք մեր ստեղծագործական թիմի անունից շատ շնորհակալ ես ձեզ իհարկե արդեն հասել եք գրել բայց մի հատել ուղի ենք շնորհակալ ենք այնքան շնորհակալ եմ որ ես նորից գտնվում եմ իմ հարազատների ընկեր օպերատորներ շատ շնորհակալ եմ որտեղ բոլորը իմ մտերիմներն եք իմ հարազատներն եք ես ձեզ շատ եմ սիրում պատկերացնում եք դուք աշխատում եք ոմանք հրաչուս եւ դուք ուրեմն 76 թվականից ես գալիս եմ հերոստատեսություն եւ միշտ սպասված ու սիրելի եմ քանի տարեկան եմ 1976 թվականի սեպտեմբերից գալիս եմ հերոստատեսություն հետո գնացի ռադիո չդավաճանեցի ձեզ շնորհակալ եմ սիրում եմ իմ ռադիո ընկերներին սիրում եմ հերոստատիտողներին տարբեր ալիքներով գնում են կինոստուդիայի նկարահանած բումերանգները ֆիլմերը հայ կինո ալիքով գնում են այն լավ տարիների, լավ ու վատ երիտասարդ տարիների ֆիլմերը։ Մինչ օրս հետևում ենք, իհարկե շատ սիրում ենք ու վստահ ենք, որ այս պահին հեռուստաէկրանների առջև մեր հեռուստադիտողը նույնպես ձեզ ջերմ շնորհավորում է եւ լավագույն բարեմաղթանքներով ուզում որ դուք սկսեք օրը եւ շարունակեք նույն կերպ երիտասարդ, առույգ, լավ դրամատրությամբ ու դրական լիցքերով վարակել մեզ անգամ։ Բայց ուզում ենք իմանալ, ինչպես եք դուք այսքան երիտասարդ միշտ, ինչպես է դա հնարավոր, որն է գաղտնիքը։ Մի գաղտնիք կա։ Որն է։ Բարի, բարի, բարի բոլորի նկատմամբ, սեր, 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 եթե խնդիր ու խնդիր եւ պրոբլեմ կա, եթե ինչ որտեղ ցավ կա, միշտ կա ինչ որ լուրջ, լուրջ։ Մի քանի րոպե մտածում ես, ուզում ես լուծես, լուծես ու այդ խնդիրը չես կարողանում լուծես, առհամարում ես, մոռանում ես, ասում ես դե լավ, Աստված ինչպես կկամենա, եւ այդ բոլոր հարցերը կլուծվեն։ Թողեք, եթե չեք կարողանալ այդ հարցը լուծել, մի բարկացեք։ Գիշերը ձեր լավ քունը մի կորցրեք։ Թողեք։ Գիշերը լավ քնել, լինել բարի։ Եվ Աստծուն ու կստացվի։ Եվ սիրել բոլորին, բայց դուք նաև սպորտով եք շատ զբաղվել, Տիկին Մայրանուշ։ Հա, երիտասարդ տարիներին։ Նախ լողն եմ շատ սիրել, Թատերական ինստիտուտում պարտադիր է լողը։ Թատերական ինստիտուտում պարտադիր էր նաև գնալ պարապմունքների, մենք 2 տարի համալսարան մեր ինստիտուտից գնացել ենք համալսարան, ես օրինակ հայերեն չեմ կարողան թարգմանել զինապարտ, վայնաբյազնը, ես գրքույկ ունեմ երիտասարդ տարիներին անպայման, այո, եւ սպորտով ենք պարապում եւ գնում ենք այդ պարապմունքներին, այսինքն պատրաստվել առաջին օգնությունը տալ վիրավոր զինվորին, ընդհանրապես Այսպես ոչնե հիմա էլ կա այս օրերին։ Սպորտը երբեմն հանդիպում ենք, երբեմն գնում եմ աղիլիճ ունենք մենք, չէ՞։ Մերյալցով կա դրսում։ Մենք էլ աղիլիճ։ Մենք էլ աղիլիճ ունենք Գաջի գործարանի մոտ, երբեմն օգտվում եմ, բայց ամբողջ կյանքը մինչև ամուսնանալը եւ ամուսնանալուց հետո ամուսնուս հետ մշակում ենք թեղենիս լերը, դաուկներ ենք քշում։ Վերջին անգամ երբ եք քշել։ Մի 7 տարի առաջ, 7-8 տարի առաջ։ Այո, այո։ Ահա։ Լավն է, մեր ճոպանուղի, մեր ծաղկաձորը լավն է, դա հարստություն է։ 7-8 տարի առաջ ծաղկաձորը, լեռնադահուկային բազան, դա նվեր է երիտասարդներին։ Ձեզ էլ եմ խորհուրդ տալիս, միայն դահուկները չեն, մի քանի այնտեղ տախտակների հետ։ Այո, սնոուբորդ։ Սնոուբորդ եւ այլն, սահնակներ, գնացեք ձմռանը մեր թեղենիսը։ Այս ձմեռը ծաղկաձոր չստացվեց, որովհետև ջուն քիչ էր, բայց այս օրերին կարելի է։ Գիտեմ, որ ջուն չկա։ Այս օրերին կարելի է։ Տիկին Մայրանուշ, ինչպես եք սկսում ձեր ծննդյան օրը, ինչ տրամադրություն է ողջ օրվա ընթացքում։ Տխրում եք թե ուրախանում։ Առաջին մի քանի տասնյակը շատ ուրախանում էի, բանը ինձ լավ էր։ Գիտեի, որ պետք է ինչ-որտեղ հանդիպենք, ուրախանանք, նվերներ ստանանք։ Հետո որ 50-ի սահմանը անցա, հետո տեսա բոլորը, ամբողջ շրջապատում ասում են, «Վայ, ոնց չեմ սիրում ծնունդս, ինչի համար ծնունդ, ով ինչ, որտեղ հավաքվենք, ում կանչես են մեկը նեղանումը»։ Ես բարակվեցի անկեղծ, ու հիմա ես էլ չեմ սիրում ծննդյան օրերը, «Վայ, ինչ, բա արտակին հագուստը մեկը պետք է գա մյուսին, այս խմբի հետ սրանք ախր սա չի բռնում, սրա հետ ոնց հանդիպենք, նստենք»։ Մեկը մյուսի հետ լավ հարաբերություններ չունի։
Aha, ընկերուհիները առանձին, բարեկամները առանձին, հետո հարևան, բան, այսպես մտերիմներ, չգիտես որտեղ ինչ անես, այնպես որ ես էլի իմ կարծիքին եմ, սիրենք մեր ծննդյան օրը։ Ով է առաջինը շնորհավորել այսօր։ Հետո մեկ էլ ինձ դուր չի գալիս, որ արդեն մի 10 օր առաջ կամ մի շաբաթ առաջ մեկ էլ ասում են, բա ուր են գնալու, ինչ են գանելու կոծն, ասում եմ ինձ հանգիստ թողեք, ես սիրում եմ ազատ։ Ինչ եք անելու այսօր։ Անհոգս, ազատ, դուք էլ ինչ որ խնդիրներ եթե կա, նախորդ մի կենտրոնացեք, ինչ անենք, ու պետք է գնանք ու մեդ եւ այլն եւ այլն։ Նախ մի քիչ տխրում եմ, որ առավոտ շուտ պետք է արթնանաս, պատրաստվես, հա։ Բանը, մի երկու տարի էլ մի շատ ապրեմ, իհարկե, մի քիչ շատ ապրեմ, բայց մի քանի անգամ էլ մի հրավիրեք, հա, առավոտները ծննդյան օրը։ Թողեք քնեմ։ Չասացիք, ով է առաջինը ձեզ շնորհավորել այսօր։ Գիշերը, մամա ջան, ինձ նման գժոտ իմ աղջիկներն են, ժամը 12-ն է, ուրեմն աթենքի քրոջից ձայն եմ լսում, ասում եմ չհասկացա, Անահիտը վերակացել տոմս առել, անակնկալ ա ուզում, գալիս ա Երևան, հեռախոսը միացրել ա Հունաստանի քույրս ա, աղջիկս ծաղկեփնջեր, տորտեր, եւ այլն, մոմը վառած, դուռը բացում եմ, ձայնը լսում եմ հեռախոսի միջից, աթենքի քույրիկս ա շնորհավորում, գիշերը 12-ից 10, գիշ մեծ աղջիկս Աննա ջան, շնորհակալ եմ։ Եվ հետո մի քանի րոպե հետո իմ հեռախոսը արդեն Ամերիկայի նահանգներ, փոքր աղջիկս ա, ես չեմ սիրում Ամերիկան, ես սիրում եմ, որ հայը պետք է ապրի Հայաստանում, հայը պիտի լինի մեր հողու ջրի վրա, աշխարհի երկրները գնացեք, մանեկեք եւ համտեսարեք մրգերն ու ծիրանները, տեսեք, որ մեր միրգը աշխարհում առաջինն ա։ Հետո տանը որոշել էի, ինչ պիտի խոսեմ, տանը որոշել էի, որ պետք է ասեմ, ես շնորհակալ եմ հայ զինվորին, ես հպարտ եմ, որ մեր զինվորները առյուծ են, ես խոնարհվում եմ նրանց շիրմաքարերի առջև, ես ուզում եմ, որ մեր որդեգորույս մայրերը ամուր լինեն, իմ էներգիան ձեզ, գիտեմ, որ սև զգեստ եք հագնում, բայց մենք պիտի ոտքի կանգնենք, պետք է մեր առուծների կործրածը վերադարձնենք, պետք է ուժեղ լինենք, նոր բալիկներ ունեցեք, խնդրում եմ, աղաչում եմ, համբուրում եմ ձեր ձեռքը, խոնարհվում եմ, հպարտանում եմ, որ մենք լավ զինվոր ունենք, մեր զինվորը լավագույն, եւ ուզում եմ, որ ավելի հզորանա մեր բանակը, այս մտքերով էի գալիս, որ ամենաուժեղ խոսքերը պետք է ասեմ մեր հայ տղաներին։ Մի հատ էլ անհեթեթ բան ասեմ, երբ փողոցում, տրանսպորտում կամ հիմնարկում ինչ որտեղ հայ զինվոր ենք տեսնում, աղջիկ տղա թե հասակով մարդ թե երիտասարդ, անպայման օշնում եմ, արջևից, հետևից չեմ ամաչում, ասում եմ Աստված պահապան, եւ նույնն էլ մեր մամաներին, աղջիկներին, տատիկներին եմ ասում, եթե դուք փողոցում զինվոր եք հանդիպում, անպայման Աստված Տերը պահապան մեր հայ զինվորին, այս անպայման ուզում եմ ասել սրա մասին։ Թող հենց այս ցանկությունը, որ ունենանք, էլ ավելի հզոր բան է, բոլորը անպայման վերադառնան տուն, մայրիկներին։ Մենք այդ մտքով քնում ենք, այս մտքով արթնանում ենք, հզոր զինված բանակ։ Դուք պատրաստվել եք մեր այսօրվա եթերին, հերիք չի, առավոտյան շուտ եք արթնացել, ձեր ծննդյան օրը, բնականաբար նաև հետ եք գնացել, ամփոփել եք այս տարիներ ու հետաքրքիր պատմություններ պատրաստել մեզ համար։ Ինչն է ամենից շատ կարոտում։ Մի անգամ եմ ասել, ամենամեծ ցավը, որ նախ կինոստուդիայում 689 ֆիլմ, կարճամետրաժ, համուլտիկներ ձայնագրել եմ, կրկնօրինակել եմ, դա իմ հպարտությունն է, մեծ ցավ եմ ապրում, որ իմ կողքով անցնում էին մեծերը, Դովլաթյանը, Մալյանը, Երզանկյանը, էլի մեր լավ ռեժիսորները, եւ ես չէի նկարվում, ինձ չէին նկարում, այդ ամենամեծ ցավը սա, չգիտեմ ինչ էր պատճառը, պակաս տաղանդավոր էի, պակաս շնորհքով էի, չգիտեմ, բայց շատ սիրուն աղջիկ էի, շատ սարսափելի սիրուն էի, երբ քայլում էի, ես զգում էի, որ անցնում են տղամարդիկ ու հետևից շրջում նայում էին, որ իրոք գեղեցկությունը չի կարևորը, կարևորը ճիշտ ընտրես, ճիշտ գտնես քո կերպարը, հա, ինչ բնավորություն պիտի ստեղծես, քիչ եմ նկարվել, բայց այնպիսի բաներ եմ նկարվել, որ անծանոթ մարդին հիծ ասում են, ուզում ենք հիշենք որտեղ, ասում եմ մեծ պատմություն փոքր քաղաքում,
Հետո ամրանը, Ոսկե Ծիրանի բացմանը, ամերիկացի ֆիլմներ, ես նկարվել եմ այդ հերոսի տատիկը, Մայքլ Գուրջյանը ռեժիսորն էր, սցենարիստն էր եւ գլխավոր հերոսն էր։ Այդ վատ տարիները, դուշմանի արած գործը, ջարդերի մասին է, ես փրկում եմ իմ թորնիկին եւ թորը հետագայում Ամերիկայից նորից գալիս է Հայաստան, ուտեղ սկսվում են արկածները, բռնադատման տարիներն են, շատ հետաքրքիր սցենարը եւ պրոդյուսերը Արման Նշանյանն է, էլի շնորհակալություն եմ ասում, դա շատ լավ ֆիլմ է, շատ լավ ֆիլմ է, հիմա պատտվում է աշխարհի փառատոններում եւ արդեն 5-6 մրցանակներ է շահել։ Շնորհակալ եմ Մայքլ Գուրջյանին, որ ինձ վստահեցին տատիկի դերը։ Լավ աշխատել եմ նաև հաղթանակների։ 3 տարի անթադ հրաժարվում եմ սերիալներից, հիմա էլ Ագապիում եմ նկարվում, հանրային ռադիոյով արդեն մի քանի տարի է սկսեցինք կարդալ Արքմենիկի օգնությամբ պատմվածքներ, տեղավորվելով 15 րոպեում, շատ լավ շարք է, 50 պատմվածք եմ կարդացել, երբ որ հայ գրողներին վերջացրինք, անցա ռուս եւ անցա Շարլի մասին, Փարաջանովի մասին, Դեմիրճյանի մասին, Խրիմյան հայրիկի մասին, փոքրիկ պատմվածք, Չարենցի գրքից օգտվեցի, այնպես որ 50 պատմվածքներից հետո հանրային ռադիոյում հիմա գնում են էլի 15 րոպեի սահմաններում Գարեգին Նժդեհ։ Նժդեհը ձեզ մեզ ինչ է խորհուրդ տալիս, մեզ ինչ է պատգամում, ինչպես անենք, ոնց պաշտպանվենք, ոնց կռվենք մեր առուծները, մեր հերոսները, անմահները, որ երկնքում են, անթադ հիշում ենք նրանց։ Ռադիոյում ձեր ամենասիրելի նախագիծը ո՞րն է եղել, կամ գուցե կա։ Ռադիոյում Ռադիոթատրոնը, Ռադիոթատրոնը 800 համարյա 900 անուն ռադիոբեմադրություններ կան, հայ դրամատուրգիա, ռուս եւ արտասահմանյան։ Եվ Արթուր Սպիրյանի շնորհիվ այդ ամենը արխիվացվել է եւ շնորհակալություն այն մարդկանց, որ 56 թվականից սկսած այն ժամանակ այսպիսի տեխնիկա չի եղել, կենթանի խաղացել են ու շատ հետաքրքիր պատմություններ են եղել, հետաքրքիր այդպես հումորային, հանկարծակի, անակնկալներ, մեկը մոռացել է, մեկը չի մոռացել, իսկ հետո արդեն հիմա արդեն թվայնացվել են մեր ամբողջ գանձերը, ոսկե ֆոնդ եմ ես ասում մեր ֆոնդը։ Այդպես էլ ռադիոթատրոնն ամենալավը, բայց մենք շատ լավ երաժշտական, մանկական, ամենաբարձր մակարդակով են աշխատում հանրային ռադիոյի աշխատողները, այնպես որ հոբելյանական տարի էր, հա, անցյալ տարի եւ հեռուստատեսության եւ ռադիոյի համար էլի շնորհավորում եմ, սիրում եմ իմ հայկական ռադիոն։ Տիկին Մայանես, ձեր ամենա հիշված այսպես ծնունդը որն է եղել, ինչու միշտ։ Չէ, տենց բաներ չեմ հիշում, եկեք մի բան պատմեմ էլի։ Լավ, դե դուք պատմեք ինչ ուզում եք։ Շատ լավ ծնունդներ են եղել, շատ լավ, նենց լավ ճոխ ռեստորաններում, բան, ընդեղ մեկ էլ հանկարծ անակնկալա, ինչ-որ մարդիկ հետո պատմում է, ոսկու շուկայի տնորենն է, մեր դերասանուհիների ծանոթներն են, մտերիմներն են, ընդեղ էլ ինչ-որ մեկի 20-ամյակն էր և իմ 60-ամյակն էր, ծաղկե փնջեր ստացա, օտար անծանոթ մարդկանցից, քանի որ մեր սեղանի դերասանները նրանց բարեկամներն էին, ուրեմն Մալյան թատրոնում նստած ենք, Արթուր Հակոբյանը շատ սիրում եմ իրեն, որովհետև Գյումրին եմ շատ սիրում, հիմա գյումրեցի իմ բարեկամներին եմ ուզում ողջունել, շնորհակալ եմ, որ դուք ամուր եք, պինդ եք, շնորհակալ եմ, որ հումորը Գյումրիից է սկսվում, որ հումորի մայրաքաղաքն է, բայց Հայաստանի համար դուք մեր հայրաքաղաքն եք, չէ՞, նրանք հայրաքաղաքն են համարում։ Արթուր Հակոբյանի հետ Մալյան թատրոնում նստած ենք, եւ Արթուրը 1-2 սեզոն էր ոչ մի ֆիլմում, ոչ մի սերիալում, ոչ մի ծրագրում զբաղված չէր, ես խիստ շատ վատը զգացի, ահա որ տխրեցի ու բանը, ինչպես միշտ հիշողության պատճառով ես հրաժարվում եմ լավ ծրագրերից, օրինակ Մոսկվայից եկել են, որ ֆիլմ նկարեն ռուսերեն, ես ասացի կներեք, չեմ կարող, որովհետև հայերեն հազիվ եմ տակից դուրս գալիս, անգիրարա, անգիրարա, այդ իմ խեղճ կողմերից է էլի։ Արտուրը ասեց, չեմ բանանում, չեմ նկարվում, դրա համար տխուր եմ, հիշեցի, որ արդեն մի քանի սերիալը հրաժարվում, ասի,
Artur, ինչ լավ գաղափար եկավ։ Լսի, ես հրաժարվում եմ քո հեռախոսի համարը գտամ, ու այդ դերերը քեզ կկանչեն կնկարվես։ Հիմա Արտուրը ծիծաղանում չի հասկացել։ Լսի, ասում ա, քո դերերը կանացի դերեր են, ոնց որ հրաժարվում ես հեռախոսի համարը տաս, ես նկարվեմ։ Ուզում էիք լավություն արել։ Միշտ նույնքան դրական, բարի, սիրով ու հաստող մարդ եք եղել։ Եվ ինչ թուղթ եք վերել։ Հա, բանը, գիտեք ինչ, ես պոեզիա շատ եմ սիրում, երբ սկսեցի ուրեմն ձիր կաթին գնալ, գիտամշակութային, Արևշատ Ավագյան ջան, պարոն Ավագյան ջան, ձեզ շատ եմ սիրում։ Ձեր հանդիպումներից սկսվեց, որ ես սկսեցի ճանաչել մեր արվեստագետներին, Վարուժան Վարդակյան, քանդակագործներ, նկարիչներ, ուրեմն արվեստագետներ, պոետներ, և պարբերաբար հաճախել եմ, մենակ սպորտը չի, գնացել եմ ծիրկաթին գիտամշակութային խումբը, և այդտեղ կամած, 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 գրքի շնորհանդեսներ, պոեզիան շատ եմ սիրում, ձեզ էլ խորհուրդ եմ տալիս, որ ու երիտասարդներին, ու Թատերական ինստիտուտի երիտասարդներին, արձակն ու չափածոն, որ եթե վիճեն իրար հետ, չափածոն առաջին տեղում է, պոեզիան ուրիշը։ Եվ ինչ եք կարդալու։ Եվ Լուտվիկ Դուրյանը իմ լավագույն սիրված, Հրաչյա Հովհաննիսյանը, Չարենցը, Նարեկացին, շատ ծրված եմ խոսում, բայց առանց պոեզիայի, որտեղ 90% սիրո մասին է, սեր մարդը, բնությունը, հայրենիքը, պոեզիան պետք է սիրեք, եթե բարձրաձայն չեք կարդում, շաբաթը 1-2 անգամ վերցրեք Չարենց, կամ ֆրանսիական պոեզիա, անգլիական պոեզիա, տեսեք, համեմատեք, ինչ գեղեցիկ է։ Լուդվիգ Դորյանը մի հետաքրքիր բանաստեղծություն ունի, ակնոցներս չեմ վերել, բայց զարմանալի ագահություն, ուզում եմ նվիրել մեր ընտանիքի բարեկամ Թոմին, մեր լավ բարեկամն է, հետաքրքիր տղամարդ է, աղջիկներից բարեկամներն էլ, ագահության մասին է, բայց ակնոցներս եմ մոռացել, չէի հանդիպի, հանդիպել ես ագահության, դեռ նման հոսքի, գիշեր էր մեկը նայեց երկնքին, խելահեղ ասաց, ամբողջ երկինքը հիմա դառնար պարկ, աստղերը մեջը լցված ոսկի, ու իմը լիներ, իմը լիներ, ես զարմանք կտրած տխուր հասկացա, որ չէր տարապում նա անքնությամբ, որ ամբողջ գիշեր պիտի սևեռուն նայեր աստղերին, ու ամեն անգամ նրա աչքերին պիտի երևար որպես գանձ, ոսկի, ոսկի այդ պարկերի մեջ, էլ ինչպես կներ։ Մարդկային ագահության մասինը, բայց իհարկե մեկ խորհուրդ կար, սիրելի Թոմին է ուղարկում։ Ինչու Թոմին։ Մեր լավ բարեկամներից մեկն է։ Հետաքրքիր պատմությունները շատ են ձեր կյանքում, թե ռադիոյում, թե թատրոնում, թե հեռուստատեսությունում, ինչն է առաջինը գալի մտքին, որ կուզեք անպայման մենք իմանալ։ Անցյալ անգամ, որ հանդիպեցինք, դուք ասեցիք, դուք պատմություն ունեք հետաքրքիր Արմեն Ջիգարխանյանի հետ, ես սենց չկարողացա անմիջապես հիշել։ Տարիներ առաջ ռեժիսորներ Գրիգոր Գյարդուշյանը, Գրիշա Գյարդուշյանը Մոսկվայում էր ապրում, Մոսֆիլմում էր նկարում, եկել էր Երևան և շատ հետաքրքիր երկու մասանոց հեռուստատեսային ֆիլմ էր նկարում։ Ֆիլմի անունը, եթե համացանցում փնտրեն մեր հեռուստադիտողները, կգտնեն «Բնավորություններ տղամարդկանց համար»։ Եվ ուրեմն ընդեղ մեր լավագույն դերասաններն էին նկարահանվում, ռուսեր են պիտի նկարվեմ, մամա ջան, ասում եմ տեր աստված, ես հայերեն հազիվ եմ տակից դուրս գալիս, երկու-երեք էջ, լավա նախորոք են տվել, անգիրեմանում, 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 որոշ բարեր չեմ հասկանում, դու մի ասա, այդ բարերը նշանակում են հնում, ինչ-որ բույսերից ստեղծված բուրմունքներ են, շատ բարդ բարա, հիմա ամաչում ես, հարցնես չա, մի խոսքով անգիրարեցի այդ երեք էջը, գնացի են աշխար, հետ եկա, բայց ստեղ ուրիշ է հարցը, Արմեն Ջիգարխանյանի հետ համբույրի տեսարանա, ամուսինս բոլորովին չի սիրում, խայտառակ ձևի չի սիրում, տենց, երբ որ ենք ամուսնացել, նախ ինձ թատրոն արգելել է, ես թատրոնում չեմ աշխատել, հանուն իրեն էլի, իշնորհիվ ամուսնուս, արժանա հիշատակ, թող հոգին լույսերի մեջ լինի, առանց ամուսին շատ դժվար է,
Հիմա ասում եմ Աստված ջան, հիմա մտածում եմ համբույրից առաջ այդ տեքստը ոնց եմ տակից դուրս գալու ռուսերեն, բա համբույրի ընթացքում ինչ տեսեմ, հիմա Դավիթը որ տեսնի, չի տեսի, լավ մոս ֆիլմա, բա համբույրից հետո Աստված ջան ինքը որ Արմեն ինչ որ բան ասեց, ես ինչ եմ ասելու, այդ չի հարցը երեխեք, ու սովորական համբույր չի էլի, ինձ մի անգամ բուժել է սիրով, հիմա եկել եմ ասում եմ նույն ձևի նորից ինձ բուժի, խայտառակ փչացած կտորա երեխեք, ու ինքը բանը համբույրի տեսարանը ստեղ իրան շուջուխ մուջուխ կարնիի հեթանոսական տաճարում ենք նկարում երեխեք ջան, ես հետո հասկացի ինչ է շուջուխ վերցրել, խաղերա տալիս բան, ես ժամանակ չունեմ քեզ բուժելու եւ այլն, ու վերջում ասեց խորը համբույր, որպեսզի ուրեմն բոլորի համար հաճելի լինի ռեժիսորի օպերատորի, ինքը այդ շուջուխը ուտում էր, խաղեր էր տալիս, հիմա պատկերացրիք չէ իմ վիճակը, տեքստի մասին մտածեմ, Ջիգար Խանյանի մասին, ռուսերենը հայերենն ասեմ, թե համբույր, թե Դավիթի մասին մտածեմ, հետաքրքիր պատմություններ շատ են, մի ապես արա, եթե ես ժամանակ ունեմ, ոչ ենք հասցնի, պետք է սպասենք, մենք այդ պատմությունները կլսենք հիմա, դեմիս ռուսեսը այդ ձեռքս համբուրելա, ժամ ու կես սպասել եմ, որ մինչև համերգը ավարտվի, Դեմիր ջան համերգա սրահում, ու ինքը գնահատեց, որ երկու կին իրեն այդքան սպասել են եւ երկու կանանց ձեռքը ցենց համբուրեց ու իրան տարան դեպի թանգանոց մեքենան, որովհետեւ շատ գեղեցիկ եք, շատ լավն եք ու ուզում ենք, որ իսկապես շատ երկար ապրեք, առողջ լինեք, այսօր ներողություն եմ խնդրում, շատ խոսեցի, Վահագն Հայրապետյան ու Արտյոմ Մանուկյանն էլ հաղորդման ավարտին գեղեցիկ կատարում կնվիրեն ձեզ, շնորհակալ եմ, որ կանչում եք, շատ շնորհակալ եմ ես